մատածողության խանգարումների մասին խոսելիս մենք պետք է տարբերենք երկու մեծ խումբ մտածողության խանգարումների։ Առաջինը դա ասոցիատիվ մտածողություն խանգարումներն են, որոնց մասին մենք խոսենք հիմա։ Երկրորդը դա մտածողության բովանդակության խանգարումներն են, որոնց են վերաբերում զարանցական մտկերը, որոնց մասին մենք արդեն խոսել ենք։ Մտածողությունը իհարկե ունի շատ ճանաչումներ, ու մենք չենք ուզում կանգ առնել դրանցից որևէ մեկի վրա, քանի որ, որ հաճախ նույնիսկ մեկը մյուսին հակասում են։ Փորձենք ընդհանուրը ճանաչանենք, որ մտածողությունը դա այն բարձրագույն հոգեկան ֆունկցիան է, որը որ մեզ օգնում է adekvat ճանաչել արտակին աշխարհը եւ օգտագործել մտածողության խանգարումների մասին խոսելիս իհարկե պետքա փորձենք դասակարգել նրանք որոշակի կատեգորիաների որովհետեւ դրանց մասին ավելի լավ պատկերացում կազմենք եւ առաջինը ինչի մասին կարող ենք խոսել դա մտածողության տեմպի փոփոխություններն են այսինքն մտածողության տեմպի դանդաղացում եւ արագացում բնականաբար մենք տեսնում ենք դրանք առաջինը մարթոս խոսքին հետեվելիս Եթե խոսքը լինում է դանդաղ, նրանք սկսում են դժվարությամբ իրենց միտքը առաջ տանել, խոսքի ընթացքում առաջանում են pauzաներ, առաջան որոնք որ, որ լցվում են բապական այսպես լարված լռությամբ, ապա ունեն խոսքի տեմպի դանդաղացում, որը որ որոշ դեպքերում կարող է բերել նույնիսկ մտքի կանգի, այսպես կոչված շբերունգի, որը որ, -որ, որ բնորոշ է արդեն ցաներ հոգեկան հիվանդությունների, շիզոֆրենիայի եւ գլխեղի օրգանական խանգարումներից առաջացող որևէ վիճակներին, այս դեպքում տեղի ունելում շատ հիվանդի համար տհաճ Եվ դժվար հաղթահարել մտքի կանգ, նա ուղակի լռում է եւ չի կարողանում իր մտքերը առաջ տանել։ Բնականաբար սա չենք խառնում այսովորական հա վիճակի, այդ դեպքում ինչ որ պատճառով մենք միտքը չենք կարողանում առաջ տանել, սա ավելի լուրջ պաթոլոգիկ վիճակ է։ Մտածողության տեմպի արագացման ժամանակ տեղի ունենում ճիշտ հակառակ պատկերներ։ Այսինքն մարդը սկսում է խոսալ շատ արագ, բուրժեստիկուլյացիան, միմիկան եւ այլն ամեն ինչը շատ ակտիվ է, եւ այս դեպքում ի՞նչն է հետաքրքիր, որ մարդու միտքը կարող է լինել շատ արդյունավետ, բայց անհասկանալի չէ նրա համար, որ իրան դսում է։ Քանի որ նա այնքան արագ է խոսում, որ չի հասցնում միտքը ապարտի, մի, միտք մի նախադասությունը ապարտ է անցնում յուսին։ Երբեմն հասնելով մտքի թրիչք կոչված վիճակին, երբ որ բարերը այնքան արագ են մեկը մյուսին փոխում, որ խոսքը դառնում է արդեն քերականապես բացարձակ անհասկանալի։ Եթե սա կատարվում է մանյակալ համախտանիշի սահմաններում, ապա կարող է ընդանալ բավականին արդյունավետ ձևով բայց ճապիից դուրս արագանալով արդեն նա բերում է խնդիրների նաև հիվանդի մոտ, այսինքն նա չի հասկանում, նա էլ չի հասցնում իր մտկերը ձևակերպի եւ բերի որևէ արդյունավետ եզրահանգման։ Հաջորդ խանգարումը մտածողության, որը որ բնորոշ որ է արդեն գլխուղեղի վնասվածքերին եւ էպիլեപ്սիային, դա մտածողության հանգամանությունն է։ Այս դեպքում մտածողությունը լինում է շատ դետալիզացված, մածուցիկ եւ դանդաղացած այսինքն անընդհատ իմանները շեղվում են անիմաստ ոչ անհրաժեշտ մանրամասնությունների վրա, ինչի հետևանքով ինձ միտքը շատ դժվար է առաջ տանո։ Սա կարող է լինել իր թեթև արտահայտումներով նաև որպես բնավորության տեսակ, այսինքն մեկ կարող է լինել բնավորության շրջանակներում ավելի ցան է հանգամանությունը հասնում այն աստիճանների, որ մարդիկ չեն կարողանում իրենց միտքը հասցնել ավարդի, եթե իրենց գողքից չողնել, այսինքն նրանք կարող են 15-20 րոպե քեժա մի մտքի շուրջ պատտվել, այնպես էլ չբերել նրան յեզրը հանգման։ Գրուխերի վնասվածքներին է բնորոշ նաև մի վիճակ, որը որ, որ կոչվում է դետալիզացիա։ Այս ձեկում չկա հանգամանության բնորոշ այդ ճանապարհից շեղվելը, բայց կան նույնպես ոչ անհրաժեշտ փոխման ուղղերի վրա ֆիքսվելը։ Դա վերջնական արդյունքում չի խանգարում մտքի ավարտից մտք ավարտին ավար հասցնելուն, բայց շատ դժվարացնում է դրա ընթացքը եւ խանգարում է թե զրուցակցին թե հիվանդին կենտրոնացնելու ուշադրությունը հիմնական գաղափարների վրա։ Շատ հետաքրքիր խանգարումներ են մտածողության տեղի ունենում շիզոֆրենիայի ժամանակ։ Այստեղ ունենք մի շարք յուրահատուկ հանգարաններ, որոնք հենց այսի վանդությանն են բնորոշ, եւ դրանցից առաջինը պետք է նշենք այսպես կոչված դատարկաբանությունը։ Խոսքը իհարկե դիմա պաթոլոգիկ դատարկաբանության կամ ռեզոնյորության մասին։ Ինչքան էլ մենք դա անվանենք պաթոլոգիկ, բայց դրա օրինակները մենք կարող ենք տեսնել, եթե միացնենք հերոստատույցը եւ լսենք որոշ քաղաքական գոծիչների։ Սա ը քերականապես ճիշտ գրագետ եւ բավականին հնչեղ խոսքն է, որը որ իր մեջ չի բառնակուն որևէ ռեալ բովանդակություն։ Եվ եթե ուշադրություն չդարձնել, չփորձել այդ բովանդակությունը քնննել, այդ խոսքը հնչում է լիարժեք բավականին առողջ խոսք առանց որևէ թերությունների, սակայն իրականում այն դատարկ է եւ ծուրկ է գաղափարներից. պաթոլոգիկ դատարկաբանությունը նաեւ ուղեկցվում է մի յուրահատուկ վիճակով, որը որ անվանում են փիլիսոփայական ինտոքսիկացիա։ Սա հատկապես բնորոշ է դերրահասներին նույնիսկ ինչ որ շապով դանդի տարկվում է տարիխային նորմանտեր հասնելի համար, երբ որ նրանք մտողհված լինելով տարբեր խնդիրներով, կարդալով մեծ քանակությամբ գրականություն, աննդադար ինչ որ փիլիսոփայական գաղափարներ են գեներացնում, փորձում են զուլեն տարբեր ուղցունները, տարբեր գաղափարները միմյանց եւ հաճախ նրանց խոսքը դրանից դառնում է իրոք դատարկաբանական եւ շատ հարուստ միֆոլոգիկ ինչ որ համեմատություններով, փիլիսոփայական, արվեստից ինչ որ մետաֆորաներով եւ այլն։ Են, նման վիճակ, որը որ ունի այն արցունավետությունը, որը որ նրանք փորձում են ստանալ։ Ֆիլիսոփայական ինտոքսիկացիան կարող է բնորոշ լինել նաև շիզոֆրենիայի հիվանդներին, արդեն հիվանդության միջին եւ ուշ աստիճաններում, երբ որ այն արդեն зерքեբերում բավականին ապա համակարգված տեսք։ Այսինքն, եթե սովորական տاريخային դերահասների մոտ դիտվող ինտոքսիկացիան ամեն դեպքում հասկանալի է, թե դրա հետևում ինչ միտքա թակնված ապա այս դեպքում մենք կարող ենք լսել ուղակի այդ терմինների, մարդկանց առանունների, ինչոր ციտատների ցած մի հատ հոսք, որը որ իր մեջ ովը ռեալ իմաստ չի պառնակում եւ նույնիսկ ինքը մարդը դրա մեջ որովե իմաստ չի ներդնում։ Հաճորդ վիճակը, որը որ կարող է դի հանդիպել շիզոֆրենիայի ժամանակ, դա մտածողության պարալոգիան է։ Այսա փոքրինչ ավելի ցաներ վիճակ է, որի ժամանակ արդեն դժումա ամնիչապես մտածողական ֆունկցիան, այսինքն՝ երահանգումները դրամաբանական չեն կատարվում ճիշտ ճեվով։ Դրա լավ օրինակներից է օրինակ բազմաթիվ հիվաններ, որոնք որ չեն կարողանում կառուցել լարժյակ պատճառ հետևանկային կապեր։ Այսինքն, հիվանդին հարցնում ես, ո՞ներ պատճառը հիվանդանոց դիմելու, նա ասում է՝ դե մի քանի օր առաջ երկրաշարժо տեղի ունեցել Չիլիում եւ բնականաբար դրա հետևանքով ինվիճակը վատացել է։ Սա յեզրահանգում է, որտեղ որ կամ մեկ բնդում, որը որ, որ, որ ճիշտ է, որ երկրորդը շարժա տեղ ունեցել երկրորդ բնդում, որը որ, որ ճիշտ որ է, որ իր վիճակը váltoացել է, բայց չկա որևէ կապ այս երկուտների միջև, այսքան վերջնական եզրահանգումը որևէ դրամաբանության չի ենթարկվում։ Կարող է լինել ավելի ցանր վիճակ, որը որ, որ կոչվում է մտածողության ճեղքվածություն, երբ որ արդեն սկսում է քերականապես դժուղել խոսքը, եւ Հիվանների մտկերը դառնում էր մեզ համար անհասանելի, քանի որ մենք չենք կարողանում իրաց ովևէ կեր բարտահայտել։ Այս դեպքում մենք արդեն ունենում ենք բարակապակցությունների, բարերի, խառը շարան, ընդհանուր մինչև մտածողության անկապություն, երբ որևէ բանի باندې խոսքից հնարավոր չէ հասկանալ, դա ինչ որ ասոցիացաների հոսքա, որը որ մեզ համար բացարձակ անհասանելի է։ Իհարկե, բնորոշը նաև այս վիճակներին ուղեկցող սիմվոլիստիկ մտածողությունը, որի մասին մենք արդեն խոսացել ենք, այսինքն իրականում գույցուն ունեցող իմաստ վերագրել որովևէ երևույթներին որը որ նույնպես ազդում այդ մտածողության առցանապետության վրա եւս մի վիճակ որը որ դասվում է մտածողության խանգարումների շարքին դա մենտիզմն է կամ մտկերի հոսքը այստեղ մենք ունենում ենք ոչ միայն մտածողության այլ նաեւ անկալման խանգարում այսինքն հանկարծակի անսպասելուներն առաջացող շատ ինտենսիվ մտկերի հոսք է որի ժամանակ որ կատարվում է շատ ուժեղ պատկերացումների, պատկերների, լսողական, ինչ-որ հիշողությունների, շոշափողական, հոտարական հիշողությունները նույնպես կարող են լինել այսինքն ինտենսիվ հոսք, որը որ չի թույլ տալիս մարդուն ազատ գործել այդ պայ, նա անկճվում է եւ լիովին տրվում է այդ մտկերին, հիշողություններին եւ չի կարողանում դրանից ազատվել։ Հաջորդ խանգարումը, որը որ մենք ունենք այս շարքում, մենք անվանում ենք կպչուն մտկեր։ Ավելի մանրամասն դրա մասին կխոսենք համապատասխան հաղորդման ժամանակ այստեղ միայն սահմանան այս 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 այս, որ կպչուն միտքենք անվանում այն մտքերը որոնք որ առաջանում են մեր գ </span class="text-red-500"> </span > կամքին հակառակ կրում են կրկնվողը բնույթ եւ չեն ենթարկվում որեւէ կոռեկցիայի մեր կողմից այսինքն դա կարող է լինել միտք դա կարող է լինել հիշողություն դա կարող է լինել պատկերներ վիզուալ դա կարող է լինել որեւէ գործողության մղումներ որոնք որ մեզ թահճ են մենք հասկանում ենք դրանց հիվանդագին լինելը բայց չեն կարողանում դրանք վերահսկել կամ հաղթահարել Եվ ունենք վիճակներ, որոնք որ ավելի շատ բնորոշ են մտավոր հետամունացության համախտանիշներին, մասնավորապես դրանք են վերբի գերացիան, այսինքն նույն արտահայտությունների, նույն մտկերի սերոդիպ կրկնողություն առանց որևէ դրտա պատճառի բարձապես նույն բարը կամ բարը կապակցությունները կրկնվում են եւ պերսևերացիա, որի ժամանակ արդեն նույնպես կրկնողություն հատեղի ունենում, բայց որևէ որ արդեն դրթված է լինում որևէ բանով, այսինքն մի հարցին տալիս ա որևէ պատասխան, որը որ որ կարող է համarjեք լինի, սակայն հաջորդ հարցերին սկսում ա տալ նույն են առաջի հարցի պատասխանը, 3-4 հարցանը նրան պահանջում, պահան, որ պիսի նա հասկանա, որ արդեն փոխվել է խոսակցության բնույթը, սկսե ինչ որ ուրիշ բառեր կրկնել, այլ պերսևերացիան ա որ հասարակ асоցիատիվ մտածողության խանգարումները պետք չէ դասել որպես միանշանակ պաթոլոգիկ երևույթ, քանի որ նրանցից որոշները հանդիպում են իրենց թեթև արտահայտումներով նաև առողջ մարդկանց, ոդ եւ այստեղ եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ ինքնուրույն ախտորոշման փոքի կան խանգարումների ճարժի զբաղվել, եթե դուք գտնում եք ձեր մոտ մեկ կամ երկու նշված աղտանիշ դա դեռ արդյունքի լուրջան հանգստության, եթե գտնում եք երկուսից ավելի աղտանիշներ, իհարկե արժի մի հատ հաստնել, հարցնել մասնագետի կարծիք, մի գուցե դիմել խորհրդատվության եւ մեկընդ միշտ հանգստանալ հաշանալով արцоք դուք ունեք որով է խնդիր թե ի՞նչ ունեք